Ուխտագնացությունը դեպի դադիվանք։ Ամեն մեկն իր մտքում չի համարձակվում ենթադրել, որ գուցե վերջին անգամ է անցնում այս ճանապարհը։ Ուխտագնացների մոտ 70 հոգանոց այս խմբում 5-ամյա Ֆելիքսն է լռությունը խախտում։ Մայրը որոշել է, տղան պիտի իմանա, ինչ են ուզում խլել մեզանից։ Որ եկեղեցին։ Հա՞։ Որտեղ է դադիվանքը։ Ինչ ես դառնալու, որ մեծանաս։ Այս անգամ ճանապարհն ազատ Արցախը ողջունում է ձեզ ցուցանակի կողմից չէ։ Դեպի դադիվանք վերելքը ծանր է։ Մարդիկ չեն հարմարվում մտքի հետ։ Անասուններին քշում տանում են դեպի Վարդենիս։ Անտառահատվող քարվաճար, վերջին իրերն ու ամբողջ կյանքը այրող ավերող հեռացող մարդիկ։ Դադիվանքում մարդկանց շատ հարցեր պետք չէ տալ։ Արցունքները նրանց պատասխանն են։ Նույնիսկ հոգևորականների լուր հեկեկոցը։ Զինվոր ու դադիվանքցի չեն համակերպվում գյուղն Ադրբեջանին տալուն։ Կռվը թա պրծած է, ետ տարեք եկալ ընկտոն թա, ձեր տոները տված է, ձեր եկեղեցին տված է, տնզիրության է։ Հավաքվեք, ձեզ եկեղեցին հարցը երկու օր ա մնացալ, հուվաքվեցիք մին դրեք տեսնակ տատամը մուսուլմաններ են թա հին, հնե Սոֆիան տվալ ընլի, պրալ ըն մսկիթն սարկալ։ Հավատացյալների վերջին խմբերից այստեղ են նաև իրենց մկրտությունը ստանալու։ Սիքոյ արքայություն և զորություն և հարքավիտյան ասամեն։ Եկեղեցին մերն է, մեր հոգևոր արժեքը։ Սահմանից վերադարձած զինվորից մինչև փոքրիկներ այստեղ վերադառնալու ու ամուսնանալու ուխտ են անում։ Զանգում են, Տեր Հայր, կարող են գալ վերջին անգամ։ Ասում են վերջին անգամ չէ, բայց կարող է գալ։ Իս շորտի մեջ այնպեսի բան է մտել, որ վերջ արդեն, ոչ, ցելի ժողով։ Զորություն չունեմ, այդքան շնորհ չունեմ, որ ասեմ ես գնամ մեծ սրբություններին ձեր տան, որ 800 տարի մնացել էստեղ։ Եվ լուրը եկավ Արցախի Հանրապետության նախագահից, որ առանց մեզ ոչ մի բան չանենք։ Խնդրում եմ մեր աղոտներով զորանանք, զորացնենք մեր ժողովրդին, նորից եմ կրկնում, խուճապը հանենք մեր միջից, եթե պետք է լինելու, պիտի կարողենք, բայց դադիվանքը չտանք։ Արդեն Կարմիր Խաչից հսկում են, ամեն եկող մի լուսանկար հուշ տանողներին Տեր Հովանեսը հույս է տալիս, էլի եք գալու այստեղ պատարագի։ Ամեն անկյունում վարվող մոմերն էլ նույնն են մտքում խոստանում, դլե Յամանի հնչյուններով հաստատում։ Հեռանալիս մտքում պտտվում են Թեքեյանի եկեղեցին հայկական ծննդավայրն է հոգվույս տողերն ու տեսնում ենք եկեղեցու դեպի երկինք բարձրացող գաղտնի ճամփան։ Այստեղից հող տանելն էլ նպատակով է հետ են բերելու։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր, Արցախ։